Բացի մեզնից մեր մասին ոչ մեկ չի մտածել։ Բացի մեզնից մեր երկիրը ոչ մեկ չի կառուցելու։ Բացի մեզնից թուրքի դեմ ոչ մեկ չի կռվելու։ Եվ առաջարկում եմ հենց հիմա կազմել պայմանագիր Իրանի հետ, ստեղծել մեր տարածաշրջանում ռազմական բլոկ, որի կազմում կմտնեն Իրանը, Ռուսաստանը եւ Հայաստանը։ Մենք պետք է ունենանք ստրատեգիական ընկեր, այդ թվում տարածաշրջանում։ Գլխավոր ստրատեգիական ընկերը պետք է լինի Ռուսաստանը, իսկ տարածքում ստրատեգիական ընկերը, որը անմիջապես մեր սահմանի վրա հարկ եղած դեպքում կարճ ժամանակում գործողություններ կարա ի օգուտ մեզ իրագործի։ Դա այս պահին միայն կարա լինի Իրան։ Բայց որ սրանք մնացին, չորս կողմից մեր վրա են հարձակվելու։ Ես այսօր ձեզ ասում։